Տեր երկնքի և երկրի Հիսուս Քրիստոս, իշխան կյանքի և մահվան, դատավոր կենդանիների և մեռյալների, հույս և ապավեն իմ հոգու, քեզ եմ մատուցում իմ աղոթքի երկրպագությունը. Լսիր ինձ և քավիր իմ մեղքերը, որ միակ տես առանց մեղքերի, որ միակ տես սուրբ և սուրբերի մեջ ես բնակվում, որ միակ տես գթած ու ողորմած, ողորմիր ինձ, ստեղծիչ իմ և օրհնիր ինձ, հաշտվիր ինձ հետ կենսատու իմ և արքայությանդ մեջ հիշիր ինձ ինչպես ավազակին, դարձիր դեպի ինձ փրկիչ իմ Աստված և դարձրու ինձանից քո ցասումը, բարկությամբ մի խրատիր ինձ և քո ցասումով մի հանդիմանիր, մի բարկացիր ինձ վրա հավիտյան և մի հիշիր իմ չարիքները և մի պարտավորիր ինձ ըստ իմ անօրենությունների, մի վարվիր ինձ հետ ըստ իմ մեղքերի և մի հատուցիր ինձ ըստ իմ անօրենության, մի զրկիր ինձ քո երեսից և մի դատապարտիր ինձ, քանի որ ես ինքս գիտեմ, որ հանցավոր եմ իմ մանկությունից և անպատասխան եմ քո առջև, բայց դու թագավոր հզոր և անօխակալ, որ մեղավոր կնոջ հանցանքները ներեցիր, ներիր ին մեղավոր և անօրեն քո ծառայի պարտքերը, քանզի քո առատ բարերարությունն այն ժամ է երևում, երբ ողորմում ես ինձ, որ արժանի չեմ քո ողորմությանը, երբ ինձ ցույց ես տալիս կթությունդ, որ արժանի եմ բյուր տանջանքների, քանի որ իմ բոլոր օրերը անցկացրի չարության մեջ և չմնացի քո հրամանով, արդ քաղցրացիր իմ նկատմամբ, բարի և քաղցր թագավոր, հաշտվիր բազմամեղիս հետ և մի դարձրու քո երեսն ինձանից և բարկությամբ մի հեռացիր քո ծառայից, մի անարգիր ինձ և մի թող ինձ իմ փրկիչ Աստված, քանի որ թեպետ ես սուրբ հոգու տաճարն ապականեցի անարակ վարքով, բայց դու գթա ինձ, ստեղծիչ իմ ողորմած և անհիշաչար, և մի ապականիր իմ հոգին գեհենի հրում հավիտենական արյամբ, ներողամիտ եղիր իմ հանդեպ մարդասեր, և շնորիր ինձ ապաշխարության ժամանակ և արցունքով զղջում, և զորացրու սիրտն իմ աստությամբ խորելու քո օրենքների մասին օր ու գիշեր, բարություն և արդարություն գործելու քո առջև։ Բարձրացնում եմ դեպի քեզ իմ աչքերը և իմ ամբողջ սրտով կանչում եմ քեզ, Տեր Քրիստոս, միացին որդին Աստուծո, որ քո մարդասիրությունից հաղթվելով կամովին խոնարհվեցիր անճար փառքից և առար ծառայի կերպարանք, խաչի ու մահվան չարչարանքների համբերեցիր քո ստեղծածների փրկության համար, արդ որ այսպիսի սեր ունես մարդկանց հանդեպ և կամենում ես, որ ամեն մարդ ապրի և ճշմարիտ գիտությանը դառնա, գթա և ինձ բազմամեղիս մարդասեր Տեր, և կամեցիր իմ փրկությունը և արա ինձ ողորմություն, որ առավել եմ մեղանչել, քան բոլոր մարդիկ, քանի որ քեզ չսիրեցի իմ ողջ սրտով և իմ ողջ զորությամբ չպահեցի քո պատվիրանները, այլ ունայնությամբ անցկացրի իմ օրերը ու կատարեցի իմ սրտի կամքը, իմ օրերը պակասեցին և անօրինությունները շատացան,
Եվ ինձ համար չկա հույս փրկության, Եվ դեղ ապավինության քեզանից բացի, Քանի որ միայն քո բարերարությանն եմ հուսացած, Եվ քո առատ ողորմությանը ապավինած, Եվ արդ արտասուքների բխմամբ աղաչում եմ քեզ, Քանի դեռ իմ ժամանակը չի հասել, Քանի դեռ իսպար կորուսյալ չեմ, Շնորիր ինձ ապաշխարություն, Եվ վախճանիցս առաջ արձակիր ինձ իմ մեղքերի կապանքներից, Եվ անդեսիր իմ անթիվ անօրինությունները, Որ ամեն բարուտեր Եվ մեղքերը ներող իշխան ես, Ծածկիր իմ բոլոր հանցանքները քո բարեգթությամբ, Եվ մխիթարիր իմ վշտացած ու տարակուսած հոգին, Եվ առաջնորդիր ինձ այսուհետև ըստ քո կամքի ապրել իմ պանդխտության մնացած ժամանակը, Եվ մի թող ինձ իմ անձի կամքով ապրել, մինչև տանես, բնակեցնես երկնքիդ արքայության օթևաններում։ Լսիր Տեր, քո անարշան ծառայի աղոթքներն ու խոնարհեցրու քո ունկն իմ պաղանդանքներին, որ ասացիր, հնդրեցեք և կգտնեք, բախեցեք և կբացվի ձեզ համար, և այժմ բաց իմ առջև Տեր քո ողորմության դուռը, որ ողբալով կանչում եմ քեզ, և մի անտեսիր իմ մեղավոր անձի աղաչանքները, որ չէ կար կանչելու արդարներին, այլ մեղավորներին ապաշխարության։ Եվ արդ խոնարված հոգով, հշրված սրտով, ամոթալից երեսով, պաղատում եմ քո անոխակալ տերությանը, Եվ ադյան դնելուց առաջ, աղաչում և նախքան դռան փակվելը, Եվ անփոփոխելի վճիր սամանեն իմ արտասուքը քո առջև հեղում, ողորմած Տեր, քաղցր և անհիշաչար և ներողամիտ արարածներիդ հանդեպ։ Հիմար բույսերի հետ մի դատապարտիր ինձ, փակելով ողորմությանը դուռը, չար ու վատ ծառայի հետ մի առաքիր ինձ արտաքին խավարը, ուր աչքերի լաց է և ատամների կրճտում։ Մի հեռացրու ինձ քո սիրելիների դասից և տարագիր մի արա երանավետ հավիտենական կյանքից։ Անբաժին մի հանիր ինձ հայրենի ժառանգությունից, որ պատրաստել ես քո սուրբերի համար աշխարհի սկզբից, և մի զրկիր ինձ երկնավոր հարսնարանից։ Եվ հանուն քո մեծ ու փառավորյալ թագավորության դատաստան մի մտիր քո ծառայի հետ, և մի հատուցիր ինձ ըստ իմ բազում անօրինությունների, այլ շնորիր ինձ աջակողմյան դասի արժանավոր և կատարյալ հոգիների հետ, լուսեղեն ամպերին բազմած, բարձրանալ օդի միջով քեզ ընդառաջ, Եվ քո սիրելիների և կամարարների հետ ուրախացրու հարազվարճ ուրախություններում, և առատապարգև փառքովդ հարավորիր ինձ արդարների երամներում, նրանց հետ բնակեցնելով քո երկնային արքայության մեջ վերին Երուսաղեմում, որպեսի նրանց ձայնակցելով հարավորեմ քեզ հոր Եվ Սուրբ Հոգու հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։